Համեցեք տիկինոն ձեզ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, երկու դիտարկում կուզեի անել։ Կարծում եմ, որ Մոնթե Մելքոնյան վարժանում ներդրված համակարգը կարող է լինել նաև մոդելային։ Մենք ունենք երկու նմանատիպ վարժարաններ, որոնք գործում են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության համակարգում, նման ուրեմն մասնագիտացված հաստատություններ ռազմական կրթության ոլորտում, հանրակրթության, դա Արամ Մանուկյանի անվան վարժարանն է և Տիգրան Մեծի անվան, և կարծում եմ, որ Մոնթե Մելքոնյանում այդ մեխանիզմը գտնելուց հետո կարող ենք նաև այս երկու հաստատությունները նույնպես դիտարկել, որտեվ ըստ էության նույն մասնագիտացված կրթություն տրամադրող հաստատություններն են, ու նաև կուզեի տվյալներ ասել, մենք վերջին նիստերից մեկում ընդհանուր առմամբ կրթաթոշակի մոտեցման փոփոխության նախագիծ հաստատեցինք, որով բնագիտական ուղղություններով մանկավարժական կրթության ուսանողների համար առաջին տարում նվազագույն 70 000 կրթաթոշակ սահմանեցինք, և երկրորդ տարում արդեն առաջադիմության շենք գործի։ Այստեղ կուզեի որոշ արդյունքներով կիսվել, մենք այդ որոշումը ընդունեցինք Էմփուլում, երբ որ մագիստրատուրայի ընդունելությունը դեռևս պրոցեսում էր, և կուզեմ ազդեցության մասին խոսել որոշման։ Մենք այս տարի ունեցել ենք ավելի քան կրկնակի ընդունելություն մագիստրատուրայում բնագիտական ուղղություններով, այո, և դա շատ ուրախալի փաստ է, նշանակում է, որ նույնիսկ այս կարճ ժամանակահատվածում սա բերել է մոտիվացիոն անհրաժեշտ համակարգի, և մարդիկ դիմում են, որպեսզի այս ուղղությամբ ուսուցչական ծրագրերում ընդգրկվեն, և կարծում եմ, որ եկող տարի ավելի մեծ ազդեցություն կզգանք բակալավրիատի ընդունելության ժամանակ։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ձեր դիտարկումը կապված մյուս ուսումնական հաստատությունների հետ շատ տեղին է։ Ես նկատում ունեմ, պետք է զուգահեռանել այդ դեպքում, ի՞նչ նա մեզ խանգարում, որպես զուգահեռանենք այդ դեպքում։ Զուգահեռ պետք անել, զուգահեռ պետք անել, և ընդ որում հարգել գործընկերներ, էլի տեսեք, մենք մի շարք որոշումներ ենք կայացնում, և կարծում եմ, որ այդ որոշումները մեզ որոշակի բավարարվածության զգացում են տալիս, բայց նաև ուզում եմ վերադառնալ այսօրվա որոշումների մեջ, էլ կան այդպիսի որոշումներ, նախկինում կայացված որոշումների մեջ էլ կան այդպիսի որոշումներ, որոնք ձևավորվել են, այսպես ասած, կաբինետներից դուրս գնալու և մարդկանց հետ շփումներ ունենալու արդյունքում, որովհետև երբ որ տեղերում մարդկանց հետ սկսում ես շփվել, սկսում ես շատ պրոցեսներ, փորձում ես ավելի լավ, այսպես ասած, կաբինետի հակառակ կողմից ընկալել, շատ գաղափարներ են գալիս, որոնք թվում է, թե այնքան ակնհայտ են, որ չնկատելու ուղղակի դժվար է կամ նույնիսկ գործնականում անհնար, բայց պետական ապարատը այդպիսի հատկություններ ունի, ինքը, չգիտեմ, գենետիկորեն ամեն չանում է, որպեսզի մենք ամենակարևոր խնդիրները և պարզ լուծումները չնկատենք և անընդհատ շրջանառենք, կարծիքներ հավաքենք, հետո էլի հավաքենք, վերջում գանք են եզրակայության, որ այդ չլնող գործ է։ Եվ հետևաբար ուզում եմ էլի մեզ բոլորիս հիշեցնել և խնդրել, որ շատ կարևոր է, որ իրական ոլորտների կյանքի հետ ուղիղ և իրական առնչություն ունեցող մարդկանց հետ մենք շփումներ ունենանք, վերջերս խաղողի հետ կապված այդ որոշումը, այդ տասնյակ որոշումներ կարող ենք թվարկել, կներեք նույն դպրոցների և մանկապարտեզների հետ կապված մեր մոտեցումները։ Ես հիշում եմ, երբ որ 2019 թվականին կամ գուցե 18-19 թվականին, 20 թվականի սկզբներին, ես հիշում եմ, իմ այցերը Գավառի համար 2 միջնակարգ դպրոց, որ նորակառույց դպրոց էր, և Վանաձորի դպրոցներից մեկը, որը էլի նորակառույց դպրոց էր, երբ որ այդ տպավորությունը, երբ որ այդ դպրոց ես մտնում ու այդ 5 գույքի հարվածն է ստանում, դա շատ ծանր զգացողություն է, և նաև հիմա մենք այս վերջին դպրոցները այցելելու ընթացքում արդենից նախագծային մակարդակում որոշակի փոփոխությունների որոշումներ են կայացրել, որովհետև թղթի վրա տեսնում ես, ամեն ինչ լավ է, ամեն ինչ կատարյալ է, իդեալական է, բայց հենց տեղում իրական հայացքով, երբ որ նայում ես, բազմաթիվ նրբություններ ես նկատում, որոնք իրականում ակնհայտ են, բայց այդպես է, շատ դեպքերում փաստաթուղթ
թերթելիս, դու դա չես նկատում, միջև իրական իր հետ չես առարեսվում, չես նկատում, և կարծում եմ այս գործելակերպը մենք պետք է հնարավորինս խորացնենք, մենք պետք է արդեն քվեարկելենք, եւս մի այսպիսի խնդրի եմ ուզում անդրադառնալ, որ էլի այդ կարգի շփումներում գաղափարը առաջացել, դուք գիտեք, որ հանրապետությունում մոտավորապես 300 000 մարդ կա, ովքեր նախկինում ամենատարբեր խնդիրներ ունենալով բանկային համակարգի հետ, իրենք ամբողջությամբ մտել են ստվերային դաշտ. Այդ մարդիկ աշխատում են, աշխատավարձ են ստանում, բայց այդ իրենց աշխատանքը եւ աշխատավարձը ոչ մի տեղ չի արձանագրվում, եւ նրանք էլ հարկեր չեն վճարում, բանկերի սև ցուցակում էլ այդպես տեղավորվել են ու մնացել են, եւ նաեւ այդ շփումների արդյունքում մարդիկ մի հարց են տալիս, օրինակ մենք ավելիշտ մենք ենք հարց տալիս, ասում ենք Ժողովուրդ ջան, լավ, ինչքան է այդ սև ցուցակը, ոչ կարողանում եք. Այսինքն բազմաթիվ ծրագրեր կան, այդ թվում սոցիալական, որոնցից չեք կարողանում օգտվել, ինչի չեք գալիս ման դաշտ, այսպես ասած երևացող դաշտ, եւ նրանք խնդիրներ են բարձրացնում, որ երբ որ իրենք գալիս են ոչ ստվերային դաշտ, ըստ էության իրենց ամբողջ աշխատավարձերը բռնագանձվում են, եւ այլն, այնպես էլ այնպես չի, որ աշխատավարձերը շատ բարձր են լինում, եւ դա խոչընդոտներ է հարուցում, եւ մենք հիմա մտածում ենք ստեղծել մի մեխանիզմ, առաջինը նախ այդ մեխանիզմը եկանք են եզրակացության, որ չպետք է վերաբերվի վերջին 3 տարիներին նման իրավիճակում հայտնված մարդկանց, ինչու, որովհետև դա սխալ ուղերձ կլինի բանկային պարտավորությունները կատարելու բնագավառում, այսինքն սա կվերաբերվի 3 տարի եւ դրանից առաջ նման վիճակում հայտնված մարդկանց, եւ մենք կփորձենք աջակցել այդ մարդկանց, այդ թվում բռնագանձվող գումարների չափերի որոշակի նոր համակարգեր ստեղծել, որոնք կլինեն այնպիսին, որ քաղաքացին, երբ որ կշռի, ինքը գա եզրակացության, որ ավելի ձեռնտու է գնալ եւ բոլոր բանկային պարտավորությունները որոշակի գրաֆիկով մարել, որովհետեւ կառավարությունը աջակցում է եւ այդ շեմերը բռնագանձվող գումարների որոշակի նվազեցնում է, եւ դուրս գալի վերջո այդ, այսպես ասած, սև ցուցակների տրամաբանությունից եւ վերադառնալ նորմալ հարաբերությունների։ Ես կարծում եմ, սա նույնպես կարևոր ծրագիր է, ես անկեղծ ասած շատ զարմացա իմանալով, որ Հայաստանում նման իրադրության մեջ գտնվող մոտավորապես 300 000 մարդ կա։ Դուք պատկերացնեք, սա ինչ տնտեսական պոտենցիալ է եւ ինչպիսի տնտեսական ակտիվություն է, որը մենք, այսպես ասած, չենք աջակցում առնվազն, որ նրանք վերադառնան լիարժեք տնտեսական գործունեության, եւ ես որոշակի համոզմունք ունեմ, որ մենք առաջիկայում ամենաճիշտ մեխանիզմը կներդնենք, քննարկելով կենտրոնական բանկի հետ, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը կզբաղվի դրանով, փոխվարչապետ Գրիգորյանի համակարգմամբ, եւ մենք եկեք մինչեւ տարվա վերջ փորձենք այդ որոշումը կայացնել։